Շինարարության բարեկարգման վարչությանը սկողական 114-ը գցել Երևանի Բուսաբանական այգում նախատեսվող հուշապուրակի կառուցման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ ձեզ, որ Բուսաբանական այգում այս տարի պլանավորած աշխատանքները 100%-ով կատարված են, կատարողական ակտը մուտք է արված, որպեսզի ֆինանսավորումը իրականացվի։ Շատ բարի, հեճուկս բոլոր խնդիրներին շատ ուրախ եմ, որ այս տարվա պլանավորված ծավալը կարողացել ենք իրականացնել, շատ կարևոր նախագիծ է մեզ համար և կարծում եմ մեծ նախագիծ է և շատ պետք է հետևողական լինենք, որ կյանքի պուրակը կյանքի կոչվի։